Ողջույն։ Ինձ ասել են սեղանին չկպնեմ, որովհետև որ ականջակալեր է դրել Վահանը։ Իր համար ճիշտ է։ Բարևենք մեր լսարանին։ Բարևենք մեր լսարանին, մի հատ իրար բարևենք նորմալ, նոր, որովհետև վաղուց չենք բարևել իրար, Հարութ։ Մի ամիս կլինի։ Շատ, մի քիչ շատ։ Այս ականավորների շրջանակում, հա։ Շրջանակում։ Քիչ դժվար ստացվեց։ Դե հիմա ասենք, որ նոր իրար հետ բարևենք, թե դու բարևես, հետո ես։ Բարև ձեզ, քո հերթն է։ Իմ հերթն է։ Բարև ձեզ, մեր շատ սիրելի լսարան։ Լսարան են ասում։ Հետևորդներ, էլ ինչ են ասում։ Դե մի խոսքով, տենց բառեր կան, բայց ամենակարևորը է, որ մարդիկ սրտանց նայում են, դա է կարևորը։ Մենք դադարը տվեցինք ինչի համար, դե ասա, ինչ պատճառով։ Նոր տարի էր։ Նոր տարի էր, էլ խառն էինք։ Խառն էինք։ Տենց։ Հետո մենք տարածքը փոխեցինք։ Այո։ Եթե այն ժամանակ շնորհակալություն Սովետ ակումբին այնտեղ էինք, հիմա շնորհակալ լինենք Spin Production-ին, որտեղ հիմա մեզ համար հաճելի վայր են ստեղծել, մեր հյուրերի, մեզ համար, մի խոսքով հարմարավետ մի տեղ։ Այո, այո։ Ինչի մասին էինք մենք խոսում, կարող է հիշես, Հարութ, նոր տարվա այդ թոհուբոհից հետո։ Դե մենք մեր 90-ականների շարունակությունը գտանք այս պոդկաստային տարբերակում, ձևաչափի մեջ։ Ձևաչափի մեջ։ Տենց մարդկանց ենք հրավիրում, այն թվերի պատմություններ ենք հիշում։ Զրուցում, հետաքրքիր։ Թվերի, այն։ Այո։ 90-ականների։ Տենց ինչ-որ ջերմ զրույցներ էր տեղի ունենում, հիմա ուզում ենք շարունակենք։ Ես էլ եմ ուզում շարունակենք, բայց ասեմ, որ ականավորները ոչ մի կապ չունի ականավոր գործիչների։ Որ մենք ամեն հաղորդմանը պիտի մեր հաղորդման վերնագիրը բացատրենք։ Բացատրենք։ Ականավորները ոչ մի կապ չունի ականավոր գործիչների հետ։ Այլ ականների ականների մասով, որ ականազերծողներ, ականավորներ, իրենց հետ կրող մարդիկ, ական կրող մարդիկ, որը որ 90 ականներից են գալիս ու շարունակում են դեռ գնալ։ Այս բառախաղը մեկ ընդ միշտ հիշենք, ֆիքսենք ու կոմենտներում մեզ հանգիստ թողնեն էլի։ Հա, դե չէ, անընդհատ այդ ով էր, այդ տենց ականավոր, ականավորի տեղ բառերը, այդ հյուր եք կանչում տենց։ Հա, չբողոքենք։ Ամենակարևորը չբողոքենք էլի իրարից։ Նայենք, եթե նայվում է, լսենք, եթե լսվում է, ուրախանանք, եթե հաճելի է։ Չտխրենք էլի, եկեք չտխրենք։ Այսօր մենք հյուր ունենք։ Այսօր մենք հյուր ունենք։ Դե զարմանալի չի, չէ՞։ Չէ։ Դե առանց հյուրի ինչ պոդկաստ։ Տենց էլ գիտեի էլի, որ տենց էլի։ Հիմա մի հատ արի գնահատենք ես մեր կասետները։ Կասետների սեթը երգի պատրաստած շատ։ Հետաքրքիր գունային։ Հիմա նայ, օրինակ, Տրամադրում է տարածքը։ Օրինակ, սա շատ հետաքրքիր է, այսօր ինչ-որ բան ենք, չէ՞, էսթետիկ սարքել, բայց այս ամեն կասետի համար 90-ականներին մենք մի հատ պայքարի մեջ էինք, թե որ պրակատից հետ բերեն, ում հերթն է, որ ասենք մասկան բանին, այ։ Ով ա տարել, տենց հարց կար, չէ, ով ա տարել այդ ֆիլմը, բան։ Գտնում էինք իրան, ասում էինք, հետո կասետի հետ կապված վախեր կար, էլի հիշում եմ, օրինակ, երազում կարող դու մեկի հետ վեր թռնես, որ 6 ամիս արդեն կասետը չես տար պրակատ, մի հատ գումար ա գոյացել։ Մեծ ստրեսներ կային էլի։ Խոսելու ենք այսօր ընտրություններից։ Նկատի ունեմ, ոնց եղավ, որ ընտրությունը կանգ առանք հենց Spin Production-ի այս տարածքի վրա։ Որովհետև մարդիկ պրոֆեսիոնալ YouTube-ի հետ կապված ամեն ինչ անում են, post production եւ այլն, ու որակյալ նկարահանումներ, գեղեցկագույն տաղավարներ։ Իսկ Մոսկվան եկել է վրդ։ Գնացիր Մոսկվա, եկար, ասեց, լավ բացվել ես, ընտիր։ Դե, конечно։ Դե, ռուսերեն չենք խոսելու, չէ՞։ Չէ։ Բայց որ հյուր ունենանք ռուսախոս։ Էն էլ 90-ականներից։ Կարանի։ Հա։ Գազմանովին կանչենք, ասենք, մի օր։ Գազմանով ավելի հին է։ Դե հիմա, Ագուտինին է։ Գալկինին։ Գալկինին։ դժվար ակաղա։ Ինչ մտածեցի տենց երգել։ Մեկ-մեկ սիրում եմ լռության ձայնը տենց։ Լսեմ էլ ինչ Ասում է, ցենց միտք կա, եթե ավելի արժեքավոր բան չես կարող ասել։ Ավելի Քան լավ է լռությունն ուրեմն ցենց գտի։ Հետո ես դերասան եմ, պաուզա պահել գիտեմ։ Ամեն մարդ չի կարողանում։ Շատ։ Հարութ, քո 90-ականները շարունակվելու են, թե չէ։ Դե ես գրում եմ, չգիտեմ հարենացնելու որ տարբերակը։ Գրում ես, նաև տպագրում ես, որովհետև վերջերս մի հատ բան էիր ուղարկել։ Տպում էիր, տպում էիր, տպում էիր։ Դե հիմա գիրքը մեր 90-ականները տպվում է։ Տպագրության մեջ է հիմա։ Մարտի վերջ շնորհանդես կլինի այն գիրքը, որը որ դու կարդացել ես։ Ուղղակի մի քիչ ավելի գրքային ֆորմատով էլի, ոչ թե պատմողական։ Մարտի վերջ որտեղ, Կամերային թատրոնում։ Ըստ երևույթի ավանդույթները, լավագույն ավանդույթները։ Լավագույն ավանդույթները չխախտեն։ Այդ իսկ մնացած շարունակությունը ես իմ համար գրում եմ։ Մատերդ մի քիչ մատերդ ոնց որ իմ համար այն առաջի էտապն է, մասն է գրել։ Տենց։ Շատ լավ։ Հիմա մենք խոսեցինք, անոնսը եղավ։ Դե անոնսը երևի էս է, որ Մտածում էի, որ ինչ լավ է, շարունակում ենք մեր եթերները ու մենք արդեն ամեն շաբաթ Մտածելը քիչ է, պիտի տեղեկացնենք։ Դե մտածում էի, որ տեղեկացնենք, հիմա տեղեկացնում ենք, որ ամեն շաբաթ մենք եթեր ենք դուրս գալու մեր ծրագրով, ականավորները բաժանորդագրվելը բաժանորդագրվեք, զանգակ, լայք, ինչ-որ օգնող բաներ ալիքի որ Մի րոպե, բաժանորդագրվելը ուրիշ է, զանգակը ուրիշ է, լայքը ուրիշ է։ Ապա։ Հա դե ասե, դու չգիտեմ։ Մարդը 90-ականներից է, էլի չգիտի։ 90-ականներից է ու մնացել է։ Այսինքն մեր ալիքը ակտիվ է նորից, նորից շարունակելու ենք այս ջերմ զրույցները։ Ու սենց։ Քանը սպասենք հիմա մեր առաջին հյուրին։ Այսքանը։ Մոտ նստի, մեռավ այդ մարդը ասելով։ Բայց զվուկ ես տվել։ Տես, տես, որ ասում եմ ձև կա, դու ասում ես ապր անհնար է։